Ինչ որտեղ երբ հերուստախաղի տաղավարում այս անգամ հյուրընկալվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի թիմը հայոց հաղթանակած բանակի ներկայացուցիչները մայիսյան տոներին ընդառաջ իրենց ինտելեկտուալ կարողությունները դրսևորելու հիանալի հնարավորություն են ստացել այս խաղում հաղթողներ եւ պարտվողներ չեն լինելու քանզի մեր ուժը ազգի եւ բանակի միասնության մեջ է Ինչ, որտեղ, երբ, գարնանային եթերաշրջան, այսօր, Armenia TV-ի եթերում։